Ես ընդհանրապես բնույթով շատ հանգիստ պարուսույց եմ։ Երբ որ աշակերտիս մոտ ինչ-որ բան չի ստացվում, փորձում եմ շատ հանգիստ, համբերատար բացատրել, ինչը որ չի ստացվում։ Իմ համար շատ կարևոր է, էլի, որ պարապմունքի ընթացքում դահլիճում շատ կոմֆորտ մթնոլորտ ստեղծվի, էլի, ինչ-որ ճնշում չլինի հանկարծ։ Աղջիկ ջան, էս ինչ ա ձեռներիդ վիճակը։ Ինձ փլավ լինեն, հազար ասեցի մի քիչ ձիգ պարի, էլի։ Շատ եմ սիրում իմ աշակերտներին, յուրաքանչյուրին շատ եմ սիրում։ Ես առհասարակ իմ գործը շատ-շատ եմ սիրում։ Չէ՞ որ պարուսույց լինելը դա ավելի շատ կոչում է։ Ես չեմ հասկանում, այդքան դժվար է ճիշտ տեղից սկսել պարելը։ Ախր ամեն ինչ շատ պարզ է։ 1, 2, 3, 4։ Ու սկսում եք պարը։ Զզվեցրել եք էլի արդեն։ Որպես պարուսույց ինձ համար շատ կարևոր է, որ բացահայտեմ պարողի ոչ միայն պարային ներուժը, այլև ցույց տամ իրեն իր յուրահատկությունը, այնպես անեմ, որ իրենք իրենց ավելի ինքնավստահ զգան պարի միջոցով։ Ինձ թվում է դա ամենակարևոր բանն է, որ պարուսույցը պիտի անի իր աշակերտների համար։ Էդ ինչ ա վիճակը։ Ինչ եք անում։ Ձեզ հայելու մեջ вообще տեսել եք։ Լավ էլի, ինչքան կարելի է։ Ուր, ուր եք գնում, ես չեմ հասկանում։